Բարև ձեզ, ես Քրիստինե Քանանյանն եմ, MyKids-ի հիմնադիր տնօրենը։ Այսօր MyKids-ի հարցերը հաղորդաշարի շրջանակներում հյուր ենք եկել Ստոմլայի ընկերությանը եւ Նարա Անդրեասյանին։ Նարա ջան, բարև ձեզ։ Ողջույն բոլորին։ Ասեմ, որ ովքեր որ մինչև հիմա չեն հավանել մեր MyKids-ի ջանպայման հավանեք, ունենք նաեւ Instagram եւ YouTube-յան էջ, հետևեք մեզ այդ երկու հարթակում նույնպես։ Միանգամից սկսենք Ճշգույտ ջան հարցերից, առաջին հարցը, ամենահասարակ հարցը, սկսենք նախ ընդհանուր հարցերից, թե երբ են դուրս գալիս ատամները, ինչպես է եւ այլն, հետո արդեն ավելի կոնկրետ հարցերին կանցնենք։ Այսպիսով, երբ է երեխայի մոտ ծկնում առաջին ատամը։ Փոքրիկի մոտ առաջին ատամները նորմայում սկսում են ծկտել 4-ից 6 ամսական հասակում։ Իհարկե լինում են վաղաժամ ծկտման դեպքեր եւ ծկտման ուշացում նույնպես կարող է հանդիպել։ Նորման համարվում է 4-ից 6 ամսականը։ Եթե մինչև 6 ամսական չի դուրս եկել ատամը, պետք է անհանգստանալ։ Ոչ, անհանգստանալ պետք չէ, որովհետեւ այժմ կա տենդենց ուշ ծկտման եւ դա դեռ անհանգստանալու կարիք չկա ծնողների համար։ Պետք է սպասել մի քիչ։ Միաժամանակ քանի ատամ է դուրս գալու։ Հիմնականում կաթնատամները ծկտում են զույգ-զույգ, այսինքն համապատասխան 2-2, բայց դա դոգմա չէ, կարող է սկզբում երեխան հերթով է հանում, մեկ ատամ, հետո կողքի ատամն է հանում, հիմնականում ծկտումը սկսում է ստորին կտրիչ ատամներից, հետո այո, ծկտում են վերևի կտրիչ ատամները, սակայն էլի կարող են լինել շեղումներ ծկտման հերթականության, որը նույնպես անհանգստանալու կարիք չկա, որի պատճառով ծնողները պետք չի որ անհանգստանան։ Սովորաբար երեխան ատամ հանելիս շատ ցավեր է ունենում, անհանգիստ է լինում, կամ ինչ որ միջոց ցավը մեղմելու, ինչ որ գել կամ ինչ որ մինյուտ, որը դուք խորհուրդ կտաք։ Կան բազմաթիվ գելեր, մազեր, որոնք տեղային անզգայացնողներ են պարունակում եւ ծնողները կարող են ձեռք բերել դեղատներում։ Ես ճիշտն ասած խորհուրդ չեմ տալիս դեղորայք օգտագործել ծկտման համար, որովհետեւ դրանք հիմնականում շատ կարճ օգնություն են ցույց տալիս։ Խորհուրդ եմ տալիս սառը խաղալիքով կամ մատով մերսել այդ տեղը, որտեղ ատամիկը ծկտում է երեխային ընդհանրապես օգնել։ Իսկ ասում են ենթադրեն կանանչ սոխն է օգնում կամ այդպես տնական միջոցներ։ Ասում են եւ եթե երեխային դա հաճելի է, կարող եք տալ, բայց զգուշ լինել, որպեսզի հանկարծ երեխան խոշոր կտորները կուլ չտա, բայց կան հատուկ խաղալիքներ, որոնք տեղադրվում են սառնախցիկում, իրենք սառում են եւ այդ սառը խաղալիքները երբ որ երեխան վերցնում է ու գցում է, շատ ավելի հաճելի երեխայի համար եւ սառեցնում է եւ ցավազրկում է եւ օգնում է ծկտման ընթացքին նաեւ։ Շատ լավ։ Ընդամենը քանի կաթնատամ է ունենում երեխան։ Երեխան ունենում է նորմալում 20 կաթնատամ, որը ձևավորվում է 3-ից 3.5 տարեկան հասակում։ Նորմալ ծկտման ժամանակ, բայց երեխաների մոտ կարող է լինել նաև ուշացած ծկտում, ասեցի, այդ դեպքում կարող է մինչև 4 տարեկան հասակը դեռ երեխայի մոտ կաթնատամները ծկտել։ Երբ պետք է ծնողը անհանգստանա, եթե 20 ատամը չի դուրս եկել մինչև 3.5-4 մինչև 3.5-4 տարեկանը, եթե որևէ ատամ բացակա է, կարող է անհանգստանալ ծնողը եւ դիմել ատամնաբուժ։ Եթե երեխան փոխում է ատամները եւ շատ անհանգիստ է, այդ ժամանակ ծնողը, եթե ինչ որ միջամտություն է անում եւ վնասում է ատամը, ինչքանով է դա վտանգավոր եւ արդյոք պետք է ինչ որ թեկուզ դուք ասացիք խաղալիքներ եւ այլն, երեխան այդ շրջանում ամեն ինչ տանում է բերանի եւ կարող է վնասել ատամը։ Ինչ անել, որ դա չլինի, պարզ է ուշադիր լինել, եթե եղել է, ինչ անել։ Կոնկրետ այդ խաղալիքը հատուկ դրա համար է, բերանի խոռոչը դնելու համար է, որը ես ասեցի, բայց ատամները փոխելու ընթացքում իհարկե ցանկալի չի, որ ծնողները փորձեն ինքնուրույն հեռացնել կաթնատամները, եթե իհարկե դրանք լրիվ կախված չեն, երբեմն ատամը լրիվ կախված է եւ ընդհանրապես մի հպումով ատամը դուրս է գալիս։ Այստեղ վտանգը կայանում է այն դեպքերում, երբ ատամը թուլացած է եւ գիշերը կարող է երեխան կուլ տալ կամ հանկարծ չընկնի շնչառական ուղիներ, այդ պատճառով ավելի լավ է դիմել բժշկին եւ հեռացնել այդ կաթնատամը, որը շարժվող է։
Միջև որ տարիքը երեխան պետք է հանի արդյոք փոխում է բոլորը, հասկացավ, որ միջև 4-ը պետք է հանի, դրանից հետո երբ է փոխում կաթնատամները մշտականի եւ արդյոք փոխում է բոլոր կաթնատամները կաթնատամների փոխումը մշտականով սկսվում է 5-ից 6 տարեկան հասակում, process-ը սկսվում է այդ տարիքում եւ այն տարբեր ատամներ տարբեր ժամկետներում են իհարկե փոխվում եւ մոտավորապես 13-13.5 տարեկանում բոլոր կաթնատամները պետք է փոխված լինեն արդեն մշտական ատամներով։ Այստեղ ցանկանում եմ նշել մի կարևոր հանգամանք, դա 6-րդ ատամների ծկտումն է մշտական, որը տեղի է ունենում 6 տարեկան հասակում։ Հիմնականում ծնողների մեծ մասը չգիտեն, որ դա մշտական ատամ է եւ կարևորություն չեն տալիս մտածելով, որ դա փոխվող ատամ է։ Դրա համար էլ մեծ մասամբ մեզ դիմում են 6-րդ ատամների ախտահարմամբ արդեն եւ երբ որ իմանում են, որ դա մշտական ատամ է, դա մեծ ծնողների համար շատ մեծ սյուրպրիզ է լինում, զարմանում են, որտեղ իրենք տեղեկացված չեն։ Այդ պատճառով պետք է իմանալ, որ 6 տարեկանում գալիս է 6-րդ ատամը, որը ծամող ապարատի համար ամենակարևոր ատամներից մեկն է, եւ դա ամբողջ կյանքում էլ չի փոխվում։ Իսկ ինչպես ծնողը հասկանա 6-րդը 1, 2, 3, 4, 5, 6 Դա եթե երեխան ունի արդեն 20 ատամ եւ արդեն ամենավերջում գալիս են իրանք արդեն մեծ խոշոր ծամող ատամներ, դրանք հավելյալ կարծես թե արդեն 20-ից ավել են լինում եւ ատամնաշարը դառնում է 24 ատամ 6 տարեկանից 7-ում։ Եթե 20-ից ավել է, դա արդեն մշտական ատամներն են։ Հա, եթե իհարկե բոլոր ատամները կան կամ արդեն կտրիչներն են փոխված։ Մի քիչ թվով դժվար է դա հասկանալ, բայց եթե հաշվենք ծամող ատամը, դա լինում է 3-րդ ծամող ատամը արդեն։ Իսկ այսպես մեջտեղից հաշված 6-րդն է, հասկանալի։ Քանի որ այդ տարիքում երեխաների մոտ սկսում են փոխվել, որոշ ատամներ կարող են չլինել, այ հաշվելով կարող է ծնողը չկողմնորոշվի, թե դա որ 3-րդ ատամն է։ Իսկ ինչ որ վիտամին պետք է խմել, կալցին ինչքանով է անհրաժեշտ, արդյոք պետք է թե խմել որպես դեղանյութ, թե որպես սննդի մեջ պարզապես օգտագործել կաթնամթերք եւ այլն, ինչ խոսքը։ Սա շատ վիճահարույց հարց է։ Եթե երեխան ստանում է լիարժեք եւ բազմազան սնունդ, իրականում պետք չէ հավելյալ կալցի կամ ինչ որ վիտամին D նշանակել երեխային, բայց մենք ինքներս գիտենք, որ երեխաները շատ քմահաճ են, երբեմն կաթնամթերք չեն ուտում կամ ուտում են ոչ այն քանակը, որը անհրաժեշտ է աճող օրգանիզմի համար եւ գումարած երեխաները շատ չեն լինում արևի տակ, հետեւաբար ժամանակակից մեր ժամանակի երեխաները կարիք ունեն եւ հավելյալ կալցիումի եւ հավելյալ վիտամին D-ի։ Իհարկե դա երբեմն նշանակում են ատամնաբուժները, բայց անպայման խորհուրդ եմ տալիս խորհրդակցել երեխայի մանկաբուժի հետ։ Նախ դիմել մանկաբուժի։ Անպայման։ Բուժում են արդյոք կաթնատամները։ Շատ ծնողներ կարծում են, որ միևնույն է փոխելու է ատամը, ինչ կարիք կա, ինչ որ երեխային լրացուցիչ ատամնաբուժի տանել եւ այլն։ Իմաստ ունի բուժել եւ ինչու է պետք բուժել, եթե հարկավոր է։ Կաթնատամները ոչ թե իմաստ ունի կամ չունի, դա պարտադիր է բուժել կաթնատամները, այո, որովհետեւ կաթնատամները ոչ միայն կատարում են ծամող ֆունկցիա, նրանք նաև տեղապահպաններ են ատամնածնոտային համակարգում, այսինքն նրանք նաև ունեն այլ ֆունկցիաներ, բացի ծամող ֆունկցիան, որը պետք է պահպանել հստակ նրա ժամկետների մեջ, ամեն ատամ պետք է ձգտել պահպանել մինչև նրա փոխելու ժամկետները։ Ու գումարած կարիոս խորոշով ախտարված ատամները անպայման անհանգստություն են առաջացնում, այսինքն քաղցրից, սառից գանգատներ են ունենում եւ վերջապես կարող է առաջանալ բարդություններ կարիեսի, գիշերային, դրանք են գիշերային ցավերը, այտուցը, աբսես ֆլեգմոնա կարող է առաջանալ, երեխան կարող է ընկնել արդեն հիվանդանոց ստացիոնար, որը շատ վատ փորձ է բժշկի մոտ լինելու համար երեխայի։ Պետք է բուժել։ Այդ պատճառով այդ բարդություններից խուսափելու համար եւ ընդհանրապես մինչեւ 5 տարեկան երեխայի մոտ ձևավորվում է սրտի միակարդը եւ ցանկալի չի, որ բերանի խոռոչում լինեն ինչ որ ինֆեկցված ատամներ առհասարակ։ Դա անգամ ազդում է սրտի։ Անպայման օրգանիզմը մեկ ընդհանուր համակարգ է եւ ամեն օրգան եւ օրգան համակարգ կարող է խնդիր ունենալով անդրադառնալ մյուս օրգան համակարգերի վրա։ Անպայման այդ պատճառով պետք է ձգտել բոլոր օրգան համակարգերը առողջ պահել երեխաների մոտ։
Իսկ որ տարիքից սկսած կարելի է բուժել կաթնատամները։ Կաթնատամը կարելի է բուժել առաջի խոռոչների կամ ախտահարումների առաջացման հետ միաժամանակ, այսինքն տարիքային սահմանափակում չկա։ Այստեղ խնդիրը կանում է միայն երեխայի տարիքային կնստի երեխան ատամնաբուժի մոտ թե չի նստի, բայց եթե արդեն փոքր տարիքում երեխան ունի բազմաթիվ ախտահարված ատամներ, այդ դեպքում պետք է դիմել իհարկե ատամնաբուժին, բայց եթե պոլիկլինիկայի պայմաններում հնարավոր չէ այդ բուժումները իրականացնել, այդ դեպքում դա արվում է ստացիոնար պայմաններում ընդհանուր անզգայացման տակ, եթե շատ փոքր է երեխան։ Իսկ ավելի մեծ տարիքում արդեն 3-3.5 տարեկան հասակից հիմնականում երեխաները նստում են ատամնաբուժի մոտ, այստեղ արդեն խնդիրը ժամանակի մեջ է, թե քանի րոպե մենք ունենք երեխայի հետ աշխատելու եւ բուժելու, այստեղ արդեն բժշկի բուժման պլանի ընտրությունն է փոխվում, թե որ տարիքում ինչպիսի պլան ընտրի բուժման համար։ Ծնողը ինչպես պետք է հասկանա, որ երեխան ունի ինչ-որ վատ փչացած ատամ, բացի ցավից, մինչև ցավը։ Մինչև ցավը, երբ որ ծնողները պետք է տեսնեն գունափոխում ատամի էմալի վրա, հիմնականում կարիեսը սկսվում է ատամի էմալի գույնի փոփոխությամբ, այն կարող է դեղնել, գորշ լինել կամ սկզբում սպիտակ բծեր են առաջանում էմալի վրա, այդ փուլում դեռ գանգատներ չի լինում։ Եվ ցանկալի է, որ երեխան ծնողները չսպասեն, որ երեխան գանգատներ ունենա, նոր դիմեն ատամնաբուժին, որովհետև արդեն երեխան պետք է ասենք, երբ որ ծնվում է, ունենում է իր մանկաբույժը, պեդիատրը, եւ դա նորմալ ենք համարում, բայց մի փոքր ավելի մեծ տարիքում, տարի կես, 2 տարեկանում ցանկալի է երեխան ճանաչի նաեւ իր ատամնաբուժին։ Այսինքն միջև որևէ խնդիր չկա։ Այո, միանշանակ ցանկալի է, որպեսզի երեխան առանց խնդիրներով առաջի անգամ հաճախի ատամնաբուժին, որովհետև այդ ժամանակ երեխան ծանոթանում է ատամնաբուժարանին, բժշկի հետ, բուժքրոջ հետ ընկերանում է, մենք խաղի ձևով ենք առաջի այցը կազմակերպում, ինչ որ փոքր պրոցեդուրաներ ենք անում, նա ամեն ինչ տեսնում է, ծանոթանում է ապարատ կրեսլոյի հետ, գործիքների հետ, եւ հաջորդ այցի ժամանակ արդեն երեխան ավելի հաճույքով է գալիս, ինչ որ փոքրիկ նվերներ է ստանում, այո, եւ ծանոթ միջավայր է հաճախում եւ պատրաստ է լինում արդեն նաեւ շփվել, այսինքն այդ առաջին շփումը շատ կարեւոր է երեխաների համար։ Ծնողներին խորհուրդ եք տալիս, որ անպայման միջև երեխայի մոտ որևէ խնդիր ծագել է, այո։ Ունեցեք ատամնաբույժ, որի հետ երեխան ծանոթ կլինի, որը թեկուզ պրոֆիլակտիկ մոտենակ, մի հատ ատամիկները կնայի, կտեսնի, երեխան կունենա դրական փորձ։ Այո, եւ ցանկալի է, որ միշտ նույն ատամնաբուժի մոտ հաճախեք, որպեսզի երեխան արդեն ունենա ծանոթ որպես մարդ, այո, եւ ընկերացած լինի արդեն իր բժշկի հետ։ Որ հետագայում երբ որ ցավ լինի, արդեն կա վստահություն բժշկի նկատմամբ, նախ ծանոթ է, վստահում է, գիտի, որ հաստատ բժիշկը իրեն չի ցավեցնելու եւ նա ավելի պատրաստված է գալիս ամեն դեպքում, այդպիսի երեխաներ ավելի պատրաստ են գալիս բժշկի մոտ։ Մենք փաստորեն պատասխանեցինք ծնողների ամենահաճախ տրվող հարցին, ինչպես համոզել երեխային գալ ատամնաբուժի մոտ, կա ուրիշ ինչ-որ միջոց, որը նույնպես խթանում է դրան։ Բացի նրանից, որ պետք է ունենալ ծանոթ ատամնաբուժ փոքրուց։ Խթանելը նաև շատ կարևոր է սեփական օրինակը։ Երբեմն ծնողները, երբ որ իրենք հաճախում են ատամնաբուժի, կարելի է վերցնել երեխային իրենց հետ եւ երեխան կամ թեկուզ եթե ունեն մեծ քույրիկ, եղբայր, որոնք խելոք հաճախում են, որպեսզի իրենք տեսնեն, որ քույրիկը, եղբայրը կամ հենց թեկուզ ինչու՞ չէ, մայրիկը, հայրիկը շատ խելոք նստած են ու բուժում են իրենց ատամները, որ դա անհրաժեշտություն է, որ դա անցավ է, որ դա անգամ հաճելի է եւ պարտադիր չէ առաջին այցից հետո միանգամից երեխան գա ու թույլ տա բուժել իր ատամները։ Մենք ունենում ենք դեպքեր, երբ 7-րդ, 8-րդ, 10-րդ հաճախումից հետո նոր մենք կարողանում ենք որևէ միջամտություն կատարել երեխայի բերանի խոռոչում։ Շատ բարի։ Վերադառնանք կաթնատամներին, արդյոք ունեն կաթնատամները արմատ եւ արդյոք ունեն նյարդ։ Այո, կաթնատամները լիարժեք, մշտական ատամների նման ատամներ են, նրանք ունեն եւ արմատներ եւ նյարդեր։
եւ դրանով է պայմանավորված, որ կաթնատամները նույնպես կարող են ցավել։ Եթե նյարդ չունենար, նրանք չէին ցավի։ Բնականաբար կարիեսի բարդություններից մեկը հենց նյարդի բորբոքումն է, որի ժամանակ մենք արդեն ստիպված ենք լինում հեռացնել նյարդը երեխայի Այսինքն մոտ։ երեխաների մոտ հեռացնում եք նյարդը։ Այո, երբ որ բորբոքված է նյարդը կամ եթե կա արդեն շատ խորը կարիոզ ախտահարում, այդ դեպքում ստիպված հեռացնում ենք իհարկե նյարդը։ Ցանկացած տարիքում, թե Դա տարիքային սահմանափակում չունի, դա կախված է թե երբ է ախտահարվում նյարդը, որ տարիքում։ Եթե արդեն ախտահարում կա, որպեսզի նախ գանգատներ չառաջանա եւ հետագայում ցավեր ու բարդություններ չառաջանա, հեռացվում է ատամի նյարդը։ Իսկ նյարդը հեռացնելուց հետո ատամը երկար է արցակապում, քանի տարվա կյանք ունի։ Իհարկե կախված է թե ինչպես կխնամեն ատամը։ Հիգիենան իհարկե շատ կարևոր է, բայց նյարդը հեռացնելուց հետո, եթե կարծր հյուսվածքները բավարար են պլոմբավորման հետևանքով, այդ դեպքում բավականին երկար ատամը կարող է ծառայել դեր, մինչև իր փոխելու ժամկետները։ Բայց եթե կարծր հյուսվածքները բավարար չեն, կարելի է տեղադրել փոքրիկ շապիկ մանկական, որը պահպանում է ատամը հետագա քայքայումից։ Ինչ տեսակի պլոմբավորում կա եւ դուք որն եք խորհուրդ տալի հենց երեխաների համար։ Երեխաների համար բազմաթիվ պլոմբաներ կան, որը մենք իհարկե ունենք։ Այստեղ կարևոր է ցուցումները ընտրելու։ Առաջինը ամենակարևոր ցուցումը դա խոռոչի կարծր հյուսվածքների վիճակն է։ Երկրորդը երեխայի տարիքը, այսինքն թե քանի րոպե բժիշկը կարող է աշխատել երեխայի հետ եւ արդյոք մենք կհասցնենք այս կամ այն պլոմբանյութը լիարժեք իր աշխատանքային գրաֆիկով տեղադրել խոռոչում։ Ըստ դրա ընտրվում է պլոմբանյութը փոքր տարիքի երեխաների մոտ, դա ցանկալի է, որ շատ ավելի արագ լինի աշխատանքի ընթացքը, մաքսիմում 20 րոպե։ Դպրոցահասակ երեխաները արդեն, որոնք հաճախում են դպրոց, մինչև 40 րոպե, քանի որ դպրոցում իրենք արդեն նստում են, ձևավորվում է արդեն 40 րոպե, կարող ենք արդեն աշխատել, բայց էլի ցանկալի չէ, կես ժամից 40 րոպեն դա մաքսիմումն է դպրոցահասակ երեխաների մոտ։ Իսկ հասցնում եք այդ ընթացքում անհրաժեշտ աշխատանքները, թե թողնում եք մի քանի օրով եք կանչում երեխաներին։ Հիմնականում հասցնում ենք, հազվադեպ է լինում, որ աշխատանքը կիսատ թողնենք։ Մենք այստեղ հարցեր ունենք, ես հիմա հարցերը ավարտեմ, վերջում նաև կոմենտներում գրած մեկնաբանություններում գրած հարցերը կհնչեցնենք։ Հաջորդ հարցը, որ ուզում եմ ձեզ տամ, դա ավելի շատ կանխարգելման վերաբերյալ հարցեր են։ Ինչ տարիքից պետք է մաքրել երեխաների ատամները, ինչպես դա անել ճիշտ։ Առաջին ատամիկը հենց ծկթեց, արդեն ինքը կարիք ունի խնամքի։ Խոզանակով թե հատուկ կան հատուկ սիլիկոնե գլխիկներ, որոնք մայրիկը կամ հայրիկը հագնում են իրենց մատի վրա։ Այդ սիլիկոնե գլխիկի վրա կան փոքրիկ արտացծվածքներ, դրանով շատ հեշտությամբ մեխանիկական մաքրում է կատարվում։ Իհարկե կան մածուկներ եւ բերանի խոռոչի փրփուրներ տարբեր, որոնք խորհուրդ են տրվում 0-ից մինչև 3 տարեկան հասակի երեխաների համար, բայց դրանք իմ կարծիքով, եթե երեխայի ատամները լրիվ առողջ են, պարտադիր չի դրանց կիրառումը, այստեղ կարևորը մեխանիկական մաքրումն է։ Այսինքն ատամը օրական գոնե 2 անգամ պետք է կատարվի մեխանիկական մաքրում։ Դա կարելի է անել անգամ ստերիլ մարլայի ծնողներ սրբիչի կամ մարլայի մաքուր ստերիլ, այո, կարելի է, դա էլ կարելի է։ Վիճակում թե չոր։ Չէ, խոնավ վիճակում, որպեսզի չվնասենք նաև լնդերը երեխայի, որտեղ չոր մարլան կարող է վնասել։ Շատ զգուշությամբ, խաղի ձևով երեխային զբաղացնելով կարելի է մաքրել այդ ատամները։ Իսկ օրը քանի անգամ ասացիք։ Ցանկալի է 2 անգամ գոնե մաքրել։ Առավոտյան երեկոյան, ուտելուց հետո։ Հիմնականում առավոտյան երեկոյան են խորհուրդ տալիս, բայց դա կախված է երեխայի սնման գրաֆիկից։ Եթե երեխան գիշերային սնուցում չունի, երեկոյան քնելուց առաջ 1 անգամ մաքրել լրիվ բավարար է։ Բայց եթե երեխային նաև գիշերային կերակրում կա, ցանկալի է նաև որ այդ կերակրումներից առաջ նույնպես, որովհետև գիշերային կերակրումը կարիես է առաջացնում շատ տարածված, որը կոչվում է շշային կարիես։
շշային, բուտիլիչնի կարիես, որը շատ մեծ գլխացավանք է ատամնում եւ երեխայի եւ ծնողների եւ ատամնաբուժների համար, որովհետեւ այս դեպքում ախտահարվում են համարյա բոլոր կաթնատամները։ Խոսքը կրծքով կերակրելու Նաև դրան նպաստում է նաև երկարատև կրծքով կերակրումը, որովհետև կերակուրը մնում է կերակուր եւ կարեսը մենք գիտենք առաջանում է սննդի մնացորդների քայքայման հետևանքով, որը մնում է բերանի խոռոչում։ Դա նաև կաթը, թեկուզ մայրական կաթը նույնպես կարող է նպաստել կարեսի առաջացմանը, այո։ Իսկ ավելի մեծ տարիքի երեխաները օրը քանի անգամ մաքրեն ատամները, ինչպես մաքրեն, որը շատ կարևոր է, որովհետև շատերը սխալ են մաքրում, ավելի շատ վնաս են պատճառում ատամներին։ Ինչպես է ճիշտ Այստեղ կարևոր է խոզանակի եւ մածուկի ճիշտ ընտրությունը։ Խոզանակ եւ մածուկ ընտրելիս անպայման նայեք, որպեսզի գրված լինի տվյալ երեխայի տարիքային խումբը, այսինքն պետք է նշված լինի, թե դուք պիտի նայեք, որպեսզի լինի ձեր երեխայի տարիքին համապատասխան եւ մածուկը եւ խոզանակը, որտեղ խոզանակի գլխիկի չափսերը տարիքի հետ փոխվում են, եւ նաեւ փոխվում է ատամի խոզանակի կոշտությունը։ Մեծ տարիքում շատ փափուկ խոզանակներ պետք չէ օգտագործել, քանի որ երեխան արդեն սնվում է մեծի պես եւ ատամնափառը, որը ձևավորվում է, ավելի մնայուն է, ավելի կպչուն է ատամների վրա, հետեւաբար ավելի մանրակրկիտ, ավելի փափուկ խոզանակը չի մաքրում այդպիսի դեպքում ատամնափառը։ Ցանկալի է լինի միջին կոշտության խոզանակ եւ իր տարիքին համապատասխան եւ գումարած երեխան պետք է բերանի խոռոչում բոլոր ատամները լվանա ամեն ատամը իր բոլոր մակերեսներից, քերող շարժումներով, ավլող շարժումներով, շրջանաձև շարժումներով, սակայն պետք է իմանալ, որ ամենակարևորը, որ ցանկացած ատամ լվանալիս պետք է հաշվի առնել, որ ատամ պետք է լվանալ լնդից դեպի ատամ։ Լնդից վերևից ներքև։ Եթե վերևի ծնոտի ատամներն են, ուրեմն վերևի լնդից դեպի ատամ, իսկ ստորին ծնոտի ատամների համար ներքևից դեպի վերև։ Նույնը պետք է կատարվի նաև ներսից։ Այո, լեզվային մակերեսները պիտի մաքրվի, ինչպես նաև ներսից քմային մակերեսները։ Իսկ հետևի ատամները, որոնց հնարավոր չի այդ շարժումներով անել, իրենց շրջանաձև է պետք անել։ Ցանկալի է կատարել սկզբում շրջանաձև շարժումներ եւ խոզանակը ինչքան հնարավոր է պետք է մտցնել, որպեսզի մաքրել նաև հետևի մակերեսները։ Նաև պետք է օգտագործել ատամնաթել անպայման, որը որ երբ որ կան արդեն խիտ դասավորված ատամներ, թեկուզ կաթնատամներում, արանքները քնելուց առաջ գոնե օրը 1 անգամ ցանկալի է մաքրել ատամնաթելով։ Դա խոզանակով մաքրելու փոխարեն, Ոչ, խոզանակով մաքրելուց հետո, քնելուց առաջ ատամնաթելով պետք է անցնել բոլոր միջատամնային տարածությունները։ Ինչի համար է դա արվում։ Դա արվում է միջատամնային տարածությունները մաքրելու համար, որովհետև ինչքան էլ մենք խոզանակով ճիշտ մաքրենք, եթե ատամները խիտ են դասավորված, այդ արանքներում անպայման մնում է սնունդի մնացորդներ եւ շատ տարածված է հենց հատկապես այդ միջատամնային կոնտակտնի կարեսը, որը առաջանում է հենց ատամնաճեղքերում։ Իսկ երեխան ինքնուրույն դա կարող է անել։ Սկզբում ոչ, եթե փոքր է, ծնողը պետք է անի կաթնատամային կծվածքի ժամանակ, բայց ավելի հասուն տարիքում 7-8 տարեկանից սկսած կարող ենք սովորացնել երեխաներին եւ երեխան ինքը կարողանում է հեշտությամբ մաքրել ատամները։ Երբեմն երեխաները իրենք են նշում, որ այդտեղ սնունդ է մնացել, ծնողներին ցույց են տալիս, որ անհանգստացնում է իրենց եւ ծնողները մաքրում են։ Իսկ ատամի չոփիկ օգտագործելու փոխարենը ավելի լավ է, թե ավելի վատ է։ Ատամի ես խորհուրդ չեմ տա առհասարակ գնել ատամի փայտիկներ տանը ունենալ, որովհետև դրանք շատ վնասակար են։ Իրենք հիմնականում վնասում են լինդը, պարոդոնտը եւ կարող են լուրջ լնդային խնդիրների պատճառ հանդիսանալ եւ ավելի ներհրում են սնունդը լնդի տակ։ Ավելի լավ է սովորել ճիշտ օգտագործել ատամնաթելը։ Իսկ ատամնաթելը դա սովորական թել է, թե հատուկ։ Ոչ, դրանք հատուկ թելեր են, դրանք հատուկ ատամների համար
միջատամնային տարածությունները մաքրելու համար նախատեսված թելեր են, որոնք կան բազմաթիվ, բազմազան եւ ինձ թվում է շատ հեշտ օգտագործվող թելեր կան մեկ անգամյա օգտագործման եւ ավելի իրանք ավելի էֆեկտիվ են։ Բարի։ Ինչ ատամի մածուկ օգտագործել եւ ինչ քանակությամբ, որովհետեւ սովորաբար երբ որ նայում ես գովազդները, այնտեղ այնքան շատ են դնում այդ մածուկը, բնականաբար ինչու է այդքան շատ է, ինչ քանակությամբ, ինչ ատամի մածուկ օգտագործել։ Ատամի մածուկը պետք է լինի շատ քիչ, փոքր կաթնատամային, փոքր տարիքում ավելի գնդասեղի գլխիկի մեծությամբ պետք է լինի, շատ քիչ։ Եվ պետք է երեխան անպայման կարողանա թքել։ Մածուկ չենք օգտագործում այն դեպքերում, երբ որ երեխան չի կարողանում թքել, այսինքն եթե պիտի գուլ տա մածուկը, ավելի լավ է չօգտագործեք մածուկ։ Չնայած հիմա կան մածուկներ, որտեղ նշված է, որ կարելի է նաև գուլ տալ, բայց ես խորհուրդ չեմ տա, որովհետև ամեն դեպքում դրանք քիմիական նյութեր են։ Այսինքն գուլ տալը մածուկի դա այդքան է։ Դա արդեն հիմնականում գրականության մեջ նշված է 3.5 տարեկանը մածուկի օգտագործման, բայց դա հենց կապված է իմինը թքել կարողանալու հետ։ Եթե երեխան կարողանում է թքել, այսինքն գուլ չի տալիս, կարող եք արդեն օգտագործել մածուկ, բայց շատ քիչ քանակությամբ։ Տարիքի հետ իհարկե մի փոքր կարող եք շատացնել, բայց մածուկի շատ լինելը այստեղ կարևոր նշանակություն չունի, այստեղ ավելի կարևոր է ճիշտ լվանալը, խոզանակելը ատամների։ Իսկ խոզանակը ինչ հաճախականությամբ է պետք փոխել։ Խոզանակը ցանկալի է փոխել 3 ամիսը 1, եթե հնարավոր է, եւ հատուկ գծանշումներ կան, գունավորումներ կան խոզանակների վրա հիմնականում ժամանակակից, երբ որ այդ գունավորումը անցնում է, դա նշանակում է խոզանակը փոխելու ժամանակն է։ Եթե չկա այդ գունավորումը 3-ից 6 ամսվա ընթացքում, 6 ամիսը մի քիչ շատ է արդեն, եւ երբ որ բերանի խոռոչում ինչ որ ինֆեկցիոն հիվանդություն է լինում կամ բերանաբոր, լնդաբոր, անմիջապես բուժումից հետո ցանկալի է փոխել խոզանակը։ Էլեկտրական ատամի խոզանակների մասին ինչ կասեք, արդյոք նրանք անվնաս են, որ տարիքից օգտագործել։ Եթե նրանք լավ որակյալ են, խորհուրդ եմ տալիս օգտագործել, իհարկե 6-7 տարեկանից հետո իհարկե, երբ որ երեխան ավելի գիտակցված է մաքրում իր ատամները, կամ մայրիկը, հայրիկը փոքր տարիքում կարող են մանկական էլեկտրական խոզանակով իրենք մաքրել երեխայի ատամները։ Իսկ իրենք շատ ինտենսիվ են, արդյոք չեն վնասում։ Նրանք ճիշտ է ինտենսիվ են, բայց իրենք նախատեսված են երեխա։ Եթե տարիքը նշված է, ուրեմն խոզանակը նախատեսված է այդ տարիքի երեխայի եւ էմալի համար եւ լնդերի համար։ Այսինքն նա հաստատ չի վնասի երեխային։ Այսինքն կարելի է օգտագործել։ Ես սիրում եմ ճիշտ ասած էլեկտրական խոզանակը։ Բայց շատ կարևոր է, որ ճիշտ տարիքային ճիշտ պետք է ընտրել երեխայի տարիքին համապատասխան խոզանակ։ Իսկ ինչպես ամենաբարդ հարցը ծնողների համար, ինչպես սովորեցնել երեխաներին պարբերաբար լվանալ ատամները, այսինքն օրը 2 անգամ առավոտյան եւ երեկոյան։ Նախ առաջինը ծնողը ինքը իր օրինակով պետք է սովորեցնի, երբ որ երեխան տարիներ շարունակ տեսնում է, որ ամեն երեկո ծնողները կամ առավոտյան լվանում են իրենց ատամները, հետեւաբար երեխայի մոտ ձևավորվում է այդ սովորությունը, բայց նաև հոգեբանները այժմ գտնում են, որ որպեսզի երեխայի մոտ ձևավորվի այդ սովորույթը, պետք է շղթայակցել մեկ այլ սովորույթի հետ, 21 օր պահպանել այդ սովորույթը։ Օրինակ, եթե դուք երեխայի համար երեկոյան գիրք եք կարդում, օրինակ, այդ գիրք կարդալը, այո, գիրք կարդալը եւ ատամներ մաքրելը շղթայում եք իրար, այսինքն 21 օր շարունակ ամեն օր լվանում եք ատամները, կարդում եք գիրքը եւ գնում եք քնելու։ Գտնում են, որ 21 օրվա ընթացքում ենթագիտակցության մեջ ձևավորվում է այդ սովորույթը։ Շատ լավ խորհուրդ է, որ կարելի է կապակցել այլ կամ թեկուզ այլ ինչ որ երեխային հետաքրքիր սովորույթի հետ։ Կամ մուլտ դիտել, ինչ որ մուլտ դիտել, ատամները մաքրել եւ քնել։ Ճիշտ ժամը հստակ, կասեք առավոտյան ուտելուց առաջ, ուտելուց հետո։ Միշտ ուտելուց առավոտյան է։
երեկոյան քնելուց առաջ, որպեսզի հետո երեխան ոչինչ չուտի, քնելուց առաջ եւ առավոտյան ուտելուց հետո։ Այսինքն երբ արթնանում են հարկավոր չի ատամները լվալ։ Երեխան արդեն լվացել է ատամները եւ քնել է։ Հետևաբար գիշերը եթե սնունդ չի ընդունել կամ ընթացքում, ուրեմն մաքրելու կարիք չկա։ Եվ սնունդը ընդունելուց հետո։ Իսկ կարիք կա ինչ որ հեղուկներով ողողումներ կատարել կամ ինչ որ յուղեր կան հատուկ բերանի։ Եթե երեխան ունի ինչ որ բերանաբոր, լնդաբոր, ոչ մի ողողումներ կամ յուղերի օգտագործում խորհուրդ չեմ տալիս, որովհետև որպեսզի երեխայի բերանում ճիշտ ձևավորվի բերանի խոռոչի միկրոֆլորան, չխախտելը ավելի ճիշտ է տվյալ դեպքում։ Շատ բարի։ Որքանով է սպիտակեցումը վտանգավոր ատամների համար եւ բան պայմաններում արդյոք դա կարելի է անել թե ոչ։ Սպիտակեցումը, եթե խոսքը վերաբերում է քիմիական սպիտակեցման, դա երեխաներին եւ առհասարակ մինչև 18 տարեկանը խորհուրդ չենք տալիս քիմիական սպիտակեցում, բայց եթե խոսքը վերաբերվում է դա պրոֆիլակտիկ ատամնափարի հեռացմանը, որը մենք կատարում ենք 6 ամիսը մեկ բոլոր երեխաներին եւ դրան կապակցված անում ենք նաեւ ատամների ֆտորացում, դա պրոֆիլակտիկա է կարիեսի դեմ, որը խորհուրդ եմ տալիս բոլոր ոչ միայն երեխաներին, այլ նաեւ ծնողներին։ Տան պայմաններում շատ լավ սպիտակեցնող մածուկներ կան, բայց եթե երեխայի մոտ ատամները դեղնել են եւ գտնում է որ սպիտակեցման կարիք կա, խորհուրդ եմ տալիս փորձել ուշադիր լավ խոզանակել։ Եթե չի մաքրվում այդ դեղին փառը, ցանկալի է դիմել բժշկի, որպեսզի բժիշկը պրոֆեսիոնալ ատամի փառի հեռացում կատարի։ Տան պայմաններում կարելի է մաքրել սոդայով կամ 3%-անոց պերեկիսով, որը երեխաների համար այդքան էլ հաճելի չէ։ Կարող է տհաճություն պատճառել եւ փոքր երեխան հաջորդ անգամ չի այցելի բժշկի կամ կարող է ծնողը սխալ անել, երեխան կարող է դա կույր տալ։ Մեծ տարիքում կարելի է դա անել սոդայով եւ 3%-անոց պերեկիսի լուծույթով իրար հետ խառնելով։ Բայց իհարկե եթե դա ատամնափառ է, որը խոզանակով չի մաքրվում, ցանկալի է դիմել բժշկին։ Իսկ ատամնաքարերը ինչ վնաս են նրանք տալիս եւ ինչու է պետք դրանց մաքրել։ Ատամնաքարերը հիմնականում առաջացնում են լնդային, լնդաբորբեր, պարոդոնտի հիվանդություններ հետագայում, որովհետեւ իրենք պոկում են, այսպես ասած, լինդա ատամից եւ հրում են դեպի ներքև իրենց առաջացման հետ միաժամանակ։ Գումարած այդտեղ ատամնաքարերի եւ լնդերի արանքում միշտ կուտակվում է սնունդ, բակտերիաներ, որը շատ վատ միջավայր է ստեղծում երեխայի եւ էմալի, ատամի եւ լնդերի եւ բերանի խոռոչի համար։ Այսինքն ցանկալի է մաքրել։ Դրանք պարտադիր պետք է հեռացնել անպայման։ Ինչքան ժամանակ կարելի է դրանց ուշադրություն չդարձնել, որ վնաս չպատճառի ատամներին։ Այսինքն շատերը որ իմանում են ուտեն ատամնաքար, ասում են լավ, դա մեծ խնդիր չի։ Եթե քարեր հավաքվում են, ուրեմն խնդիր կա։ Հիմնականում նորմալ ատամնաշարում քարեր հազվադեպ են հավաքվում կամ լավ չեն լվանում այն հատվածը, որտեղ քարեր են հավաքվում, կամ կա ատամնաշարի այնպիսի դասավորվածություն, որը հակվածություն է ստեղծում քարերի առաջացման։ Այդ դեպքում պետք է դիմել բժշկի, բժիշկը կմաքրի եւ խորհուրդ կտա արդյոք արժի դիմել օրտոդոնտի կամ ինչպես պետք է լվանալ այդ հատվածը, որպեսզի քար չառաջանա եւ ավելի ուշադիր լինելու դեպքում քարերը չեն առաջանում կամ ցանկալի է 6 ամիսը մեկ հետեւել, որպեսզի քարեր նորից չառաջանան։ Մենք այստեղ հարցեր ունենք, բայց մի հատ անդրադառնանք ընդհանուր իմ պատրաստած հարցերին, հետո անպայման մեկնաբանությունները նշված հարցերը կհնչեցնենք։ Ինչ է կարիեսը, որ այդքան ասում ենք կարիես, դա ինչ է վերջը։ Կարիեսը դա ատամի կարծր հյուսվածքի ախտահարումն է, որի ժամանակ սկսվում է էմալի դեմիներալիզացիա սկզբում, այսինքն կալցիումն է դուրս գալիս սկզբում, ավելի մաչելի լեզվով ասեմ, հետո սկսվում է էմալի քայքայում եւ ավելի խորը շերտերն են ներգրավում, որը հետագայում բերում է արդեն կարիեսի բարդացումների, պուլպիտ, պերիոդոնտիտ։ Պետք է ասեմ, որ միայն կարիեսը չէ, որ ախտահարում է
եւ կատնատամները եւ մշտական ատամները գոյություն ունեն բազմաթիվ ոչ կարիոզ ախտահարումներ, որոնք իհարկե ծնողները կամ սովորական մարդիկ չեն կարող տարբերել իրարից, բայց ոչ կարիոզ ախտահարումները նույնպես շատ են հանդիպում եւ նույնպես շատ մեծ խնդիր են առաջացնում երեխաների համար։ Այնպես որ ցանկացած հասկանալի երևույթի արկայության դեպքում թեկուզ ատամների վրա կամ բերանի խոռոչի լորձաթաղանթի վրա ցանկալի է վերցնել ժամադրություն բժշկի մոտ կոնսուլտացիայի համար եւ ցույց տալ բժշկին։ Ինչպես է զարգանում կարիեսի երեխաների մոտ եւ ինչն է հիմնական պատճառը որպես կանոն։ Պարզ է, որ շատ պատճառներ կան։ Պատճառները բազմազան են իհարկե, բայց ես ուզում եմ նշել կարևորը դա գենետիկ ֆակտորն է, որը ոչ թե կարիեսի առաջացման, այլ ատամի կարծր հյուսվածքների ձևավորման վրա է ազդում։ Այսինքն, եթե կա գենետիկ նախատրամադրվածություն, հետևաբար ծնողների մոտ շատ տարածված է եւ ծնողների մոտ եղել են բազմաթիվ կարիոս խոռոչներ, դա նշանակում է, որ հնարավոր է երեխաների մոտ էլ լինեն։ Մյուս ֆակտորը դա հիգիենան է, որը շատ մեծ խնդիր է այժմ, հիգիենայի պահպանումը եւ կարգավորումը, ինչպես նաեւ սննդի որակը, կենսաձևը, գազավորված ըմպելիքները, բազմաթիվ, որոնք չիփսերը, այո, այդ սննդի որակը ամենակարևորը, կալցիումի կաթնամթերք չսիրելը երեխաների շատ տարածված է, հիմա շատ քիչ են օգտագործում երեխաները, սննդի որակը, ամեն ինչ բազում ֆակտորներ են, այո, բայց իմ համար ամենակարևոր ֆակտորը դա գենետիկան է։ Գենետիկան։ Այո։ Եթե ծնողները ունեն, ու հիգիենան իհարկե։ Հիգիենա եւ գենետիկա։ Եթե ծնողներ ունեն հավանականությունը շատ ավելի մեծ է։ Միանշանակ չենք կարող ասել, որ եթե ծնողն ունի, միանշանակ երեխան է պետք է ունենա, ոչ։ Հնարավոր է, որ ծնողը շատ իդեալական հղիություն է տարել եւ ամեն ինչ երեխայի մոտ ձևավ կամ տատիկին, պապիկին է գենետիկորեն, բայց հավանականությունը շատ մեծ է։ Իսկ որոնք են կարիեսի բուժման ժամանակակից ամենաարդյունավետ մեթոդները։ Կարիեսի բուժման ամենաարդյունավետ մեթոդները, ես ասեմ, որ ժամանակակից ատամնաբուժությունը տենդենս ունի պրոֆիլակտիկ ավելի հակվածություն ունի, այսինքն ցանկալի է ավելի հեշտ է կանխարգել կարիեսը, քան բուժել։ Այսինքն, երբ որ դուք ժամանակին եք հաճախում ատամնաբուժին, երբ որ դեռ չկան հյուսվածքների քայքայում, կարող ենք կանխարգել նոր սկսվող կարիեսը։ Բայց եթե արդեն կա քայքայում, հյուսվածքների դեֆեկտ, արդեն էմալը սկսել է քայքայվել, այդ դեպքում արդեն կատարվում է ատամի քայքայված հյուսվածքների մաքրում եւ պլոմբավորում։ Ժամանակակից ամենալավ ուղղվածությունը դա պրոֆիլակտիկան է, այո, որ կան լիքը շատ լավ եղանակներ կարիեսի կանխարգելման համար։ Իսկ պլոմբավորման ամենավերջին, ամենաժամանակակից որ մեթոդն է, որ համարվում է ամենաարդյունավետը։ Որովհետև ենթադրենք կան արծաթյա պլոմբաներ, կան լուսային, կան տարբեր տեսակի։ Ամեն մի պլոմբավորման եղանակ ընտրելիս բժիշկը ուղղորդվում է ցուցումներով։ Այսինքն նույն արծաթից պլոմբաները հիմա իհարկե զուտ էսթետիկ տեսանկյունից չեն կիրառվում համարյա, բայց իրենք նույնպես ունեն իրենց ցուցումները եւ իրենք նույնպես համարվում են բավականին ամուր եւ լայն կիրառելի պլոմբանյութեր, այնպես որ այստեղ ավելի շատ մենք ուղղորդվում ենք բուժման պլանը, ընտրում ենք ինդիվիդուալ տվյալ երեխայի ատամի հյուսվածքի կամ տվյալ իրավիճակից, այսինքն անհատական մոտեցում ենք ցույց տալիս, չենք կարող ասել, որ այս պլոմբանյութը կոնկրետ բոլորի համար շատ լավը կարող է լինել, չէ։ Մի դեպքում այդ պլոմբանյութն է ավելի նպատակահարմար, մյուս դեպքում մեկ այլ պլոմբանյութ է նպատակահարմար օգտագործել։ Ինչ կլինի, եթե չբուժենք կարիեսը։ Եթե չենք հատկապես կաթնամտամներին է դա վերաբերում, որտեղ ծնողները ասում են, լավ, մի փոքր սև է, թող մնա միևնույն է փոխել է ատամը։ Դե հիմնականում վաղ թե ուշ այդ ատամները անհանգստություն են առաջացնում, ցավ, քաղցրից, տաքից կամ սառից,
սնունդն է մնում այդ խոռոչների մեջ եւ վաղ թե ուշ սկսում են ցավեր, գիշերային ցավեր։ Եթե այդ փուլում էլ չեն դիմում ծնողները, սկսվում է ներվի ինֆեկցիոն, թարախակալում, սկսվում թարախային բուլպիտ, հետո կարող է առաջանալ պերիոդոնտիտ, որի ժամանակ արդեն ախտահարվում են շուրջատամնային հյուսվածքները եւ կարող է առաջանալ աբսես, թարախային աբսես, որը արդեն դիմացնոտային վիրաբույժին պետք է դիմեն։ Շատ հաճախ երեխայի ատամները նոր դուրս են եկել, բայց արդեն վրան կան ինչ-որ սև կետեր, ինչ-որ ոչ առողջ ատամներ են արդեն։ Ինչն է դրա պատճառը եւ ինչպես դրա դեմ ինչ-որ կանխարգելել դա կամ ինչ է կարելի անել այդ դեպքում։ Երբեմն բծերը կարան տարբեր լինեն, տարբեր պատճառներից լինեն, դա կարող է լինել ատամնափառ, արտադիր չի, որ կարող է լինել ատամի էմալի ոչ ճիշտ ձևավորման հետևանք, երբ որ էմալը արդեն նորմալ չի ձևավորվել ներարգանդային շրջանում եւ կարող է նաեւ լինել նոր սկսվող կարիոզ ախտահարումներ, որpիսի հասկանանք, թե դրանցից որ մեկն է, պետք է դիմել բժշկին եւ բժիշկը արդեն կնայի եւ կասի թե ինչ է կատարվում կամ ինչ պետք է անել։ Քանի որ հարցը շատ մոտ է այս հարցին, Արուսիկ Մարադյանը հարցնում է. Բժշկուհի ջան, 2.5 տարեկան երեխայի ատամների վրա սև կետեր են նկատվում։ Հիգիենային հետևում ենք, բայց նման խնդիր ունենք։ Ինչ խորհուրդ կտաք, ինչպես կարելի է կանխել։ Դա կարող է լինել ատամնափառ, որ բերանի խոռոչի միկրոֆլորայի արդյունք է, եթե դա ատամնափառ է, դա հեշտությամբ կարելի է մաքրել, հեռացնել բժշկի մոտ, փորձել ամեն դեպքում 2.5 տարեկանում, բայց եթե դրանք կարիոզ ախտահարումներ են, այդ դեպքում նույնպես կա պրոֆիլակտիկ եղանակներ, այդպիսի նոր սկսվող կարիոզ խոռոչների կանխարգելման համար, որպեսզի նրանք ավելի ագրեսիվ չզարգանան։ Եվ գումարած պետք է հասկանալ գիշերային սնուցում արդյոք երեխան ունեցել է ժամանակին, թե չէ։ Եթե ունեցել է, ապա կարա լինի դա նույն այդ շշային կարիեսը, 2.5 տարեկանում արդեն հիմնականում արդեն հանած են լինում գիշերային սնուցումը, բայց եթե տարի ու կես մինչև լինում է գիշերային սնուցում, հնարավոր է, որ դա լինի նաև շշային կարիես։ Դա պետք է տեսնել ավելի հստակ դիագնոզ դնելու համար։ Ամեն դեպքում Արուսիկ ջան, ավելի ճիշտ կլինի, որ դուք կարող եք այցելել, կտեսնենք, այո, խորհրդատվությունը անվճար է, այնպես որ համեցեք։ Իսկ ընդհանրապես երեխաները օրինակ շատ քաղցրավենիք են սիրում, շատ տարբեր տեսակի ուտելիքներ, որոնք մեծ մասամբ վնասակար են։ Ինչ անել, սահմանափակել, թե դրանից հետո ուղղակի լվանալ։ Ինչ խորհուրդ կտաք։ Փոքր տարիքից ցանկալի չի երեխային սովորեցնել քաղցր սնունդին։ Մինչև 3 տարեկան հասակը առհասարակ խորհուրդ չեմ տա երեխաներին տալ քաղցրավենիք, շոկոլադներ կամ կարամելներ, տարբեր, որովհետև երբ որ երեխան սովոր չէ, ինքը չգիտի դրա կարիքը ինքը չունի, եթե լիարժեք սնունդ է իհարկե ընդունում։ Եվ առհասարակ այդ քաղցր բարձ ածխաջրերը թույլ չեն տալիս, որպեսզի երեխան ճիշտ ու լիարժեք սնունդ ստանա, որտեղ նա հագենում է դրանցով ու հրաժարվում է արդեն այլ սնունդ ընդունել։ Նաև պետք է նշեմ, որ բացի քաղցրավենիքները նույնպիսի կարիեսոգեն հատկություն ունեն մրգահյութերը, թարմ մրգահյութերը։ Այդ պատճառով ցանկալի է մրգահյութեր, միրգ ընդունելուց հետո թեկուզ քաղցրավենիք, եթե երեխան շատ է սիրում, իհարկե պետք է տալ երեխային ինչ-որ սահմանափակ քանակով, բայց ցանկալի է այդ դեպքում ավելի հաճախակի լվանալ ատամները։ Եթե հնարավոր է, գոնե եթե չեք կարող տվյալ պահին խոզանակել ատամը, գոնե չեզոքացնել այդ քաղցր եւ թթվային միջավայրը բերանի խոռոչում։ Իմ տատիկը հիշում եմ միշտ խորհուրդ էր տալիս, ասում էր, եթե ինչ-որ այդպես թթու քաղցր շատ բան ես կերել, հետո գազար կեր։ Արդյոք դա գազարը, այո, գազարը եւ խնձորը կարծես մեխանիկական մաքրում են կատարում, նրանք կոշտ սնունդ են եւ իրենք այդ փափուկ փառը հեշտությամբ մաքրում են բերանի խոռոչում։ Ես խորհուրդ եմ տալիս պանիր ուտել։
Պանիր։ Այո։ Իսկ ինքը հակառակը փարչի առաջացնում։ Պանիրը, եթե Ինչ ինքը տեսակի կոշտ պանիր է, ոչ յուղոտ, հատկապես մեր հայկական պանիրները, իրենք բավականին կալցի եւ ֆոսֆոր են պարունակում, որը շատ օգտակար է ատամի էմալի համար։ Իսկ բուժել թե հեռացնել հիվանդ ատամը երեխայի մոտ, որովհետև նույն կաթնատամներին է հիմնականում բազը վերաբերում, ասում են դե միևնույն է փոխելու, եկեք հեռացնենք, ինչ բուժենք, այդ նորից։ Ցանկացած ատամ բուժվում է, կաթնատամ բուժվում է ցուցումներով եւ հեռացվում է ցուցումներով։ Այսինքն, եթե դեռ ժամկետների ատամի ժամկետը չէ, փոխելու ժամկետը չէ, այսինքն մշտական ատամը դեռ չի գալիս, ոչ մի բժիշկ առանց ցուցումի չի հեռացնի այդ կաթնատամը։ Եթե հնարավոր է, կձգտեն պահպանել բժիշկները ամեն դեպքում։ Ինչ նշանակում են անում ատամի հեռացումից հետո, ողողումներ, չգիտեմ, ինչ որ խորհուրդ ենք տալիս 2 ժամ ոչինչ չուտել, այդ կողմով չծամել, նույն օրը ողողումներ խորհուրդ չենք տալիս, ողողում կարող են անել հաջորդ օրը միայն սնունդ ընդունելուց հետո թույլ սոդաաջրով։ Շատ։ Եթե ցավեր ունի երեխան, երեխաներ կամ ուշած գայուն են կամ կարող է ցավեր ունենալ, կարող են տալ համապատասխան մանկական ցավազրկով։ Սովորաբար երեխայի ատամը, որ սկսում է ցավել, առաջինը ինչ անում է ծնողը, ցավազրկող է տալիս։ Արդյոք դա ճիշտ է։ Հասկանում եմ, երբ որ շաբաթ-կիրակի է փակեն ատամնաբուժարանները եւ այլն, մի կերպ պետք է համբերել, բայց եթե բաց են, արդյոք այդ ցավազրկող տալը տեղին է ու երբ է տեղին։ Դա կախված է երեխայի վիճակից, եթե իհարկե սաստիկ ցավ է, պետք չէ թողնել երեխան տանջվի, իհարկե պետք է տալ ցավազրկող, նոր անմիջապես դիմել բժշկի։ Բայց մի քանի օր շարունակ ցավազրկողներով պահել երեխային իհարկե խորհուրդ չեմ տա։ Իսկ ոչինչ որ ցավազրկողը տվել է, նոր է բերել, որտեղ շատերը Հա, կարծում են, ոչ մի խնդիր չի առաջանում, չէ։ Չի կողմնորոշվի։ Չէ, բացարձակ ոչ մի խնդիր չկա, մենք մանրամասն անամնեզ ենք հավաքում ծնողից եւ երեխայից եւ գումարած մենք ավելի կլինիկական հետազոտություններ ենք կատարում, որը որ մեզ ավելի անհրաժեշտ է։ Հիմա անդրադառնանք կցվածքի, հասկանում եմ, որ օրթոդոնտի վերաբերյալ հարցեր են, սակայն այդ թեման է շոշափենք։ Մենք այստեղ կոմենտներում հարց ունենք, որը հարցնում էր, որ տարիքից է կարելի դիմել օրթոդոնտին։ Օրթոդոնտի հիմնականում կարելի է դիմել մոտավորապես 5-6 տարեկանում, որովհետև այդ տարիքում արդեն գալիս են ասցի 6-րդ ատամները եւ մոտավորապես ձևավորվում է նախնական արդեն կաթնատամային գծվածքը լրիվ կա ու գումարած գալիս են 4 մշտական ատամներ։ Եվ այս տարիքում կարող են նշմարվել որոշ դիմածնոտային անոմալիաներ, որը ծնողը ինքը կարող է չնկատել, բայց երբեմն օրթոդոնտի կոնսուլտացիան հենց այս տարիքում շատ կարևոր է լինում, որովհետև հենց այս տարիքում հատուկ ֆունկցիոնալ ապարատներով կամ տրեյներներով կարելի է ուղղել այդ խնդիրները եւ ավելի հեշտ են ուղղվում այդ տարիքում։ Իսկ փոքր տարիքում մատի կամ ծծակի սոսկայի ծծումը ինչ որ ձև կարող է վնասել։ Այո, իհարկե, մատի կամ ծծակի ծծելը երկար ժամանակ բերում է բաց կցվածքի առաջացման, որի հետևանքով դիմացի ատամները առաջ են գալիս եւ կցվածքը բաց կցվածք է կոչվում։ Առհասարակ բոլոր վատ սովորությունները կարող են բերել ատամնաշարերի դեֆորմացիայի, այդ դեպքում անմիջապես պետք է դիմել իհարկե, կամ երբ որ երեխան լեզուն անդադ դուրս է պահում ատամների արանքում, կամ երբ որ քթի խոռոչում երեխաները ունեն ադենոիդներ 5-6 տարեկան հասակում, նույնպես կարող են բերել դիմածնոտային արդեն ամբողջ դեմքի խանգարման է բերում։ Այդ պատճառով ցանկալի է իհարկե այդ ամեն ինչը նկատում է բժիշկը, ծնողները կարող է նկատեն, բայց կարող է եւ չնկատեն, բայց բժիշկները հիմնականում մանկական բժիշկը կամ ատամնաբուժը կարող են ուղղորդել օրթոդոնտի մոտ կոնսուլտացիայի։ Փաստորեն ինչ տարբերություն ատամնաբուժի եւ օրթոդոնտի միջեւ։ Ատամնաբուժը բժիշկ է, որը զբաղվում է բերանի խոռոչի հիվանդություններով եւ ատամներով, իսկ օրթոդոնտը դիմածնոտային անոմալիաներով եւ ատամնաշարերով։
Այսինքն դրանք լրիվ տարբեր նեղ մասնագիտացումներ են, որոնք աշխատում են իրար հետ, կարելի է ասել, համագործակցում են։ Կցվածքը կարող է ինքնուրույն ուղղել։ Այսինքն կարող է Եթե լուրջ շեղում է, ոչ։ Եթե լուրջ շեղումներ են, ոչ, թեք եկած ատամը նոր ծկթող հնարավոր է, որ տեղավորվի ատամնաշարի մեջ, բայց եթե լուրջ շեղումներ են, ոչ։ Իսկ ծնողը ինչպես կարող է հասկանալ, որ երեխան կցվածքի շտկման կարիք ունի, եթե արտահայտիչ ինչ-որ շատ։ Երբեմն ծնողները նկատում են, երբ որ երեխաները չեն կարողանում դիմացի ատամներով կծել, կամ երեխան բողոքում է հոդի ցավերից, ծամելու ֆունկցիայի դժվարացումից, երբ որ երեխան միշտ չի ուտում, օրինակ չի կարողանում ծամել, ծնողների մոտ հարց է ծագում եւ նրանք դիմում են։ Բայց մեծ մասամբ ծնողները բերում են ատամի հետ կապված խնդիրներով եւ մենք տեսնում ենք, որ նաեւ երեխան ունի դիմածնոտային կամ ինչ-որ օրտոդոնտիկ խնդիր։ Ատամնաշար ուղղելու ճիշտ տարբերակը միայն բրեկետներն են։ Ոչ։ Ինչ տարբերակներ կան։ Բրեկետները դրվում են, երբ որ բոլոր ատամները մշտական են։ Իսկ մինչ մշտական ատամների ծկթելը կան ապարատներ, ֆունկցիոնալ, ինչպես նաև կան տրեյներներ, որոնք դրվում են ավելի վաղ տարիքում, մասնավորապես 5-6 տարեկան հասակի երեխաներում եւ կարող է մինչեւ բրեկետի տարիքի գալը արդեն երեխան խնդիր չունենա բուժված լինի։ Արդեն այո, արտադիր չի միայն բրեկետներով։ Շատ երեխաներ բաց բերանով են քննում, որովհետեւ չնչելու խնդիր ունեն։ Այդ դեպքում դա ինչ-որ կերպ ազդում է ատամնաշարի վրա։ Անպայման դա լուրջ խնդիր է, պետք է ձգտել այդ հասկանալ, թե ինչն է պատճառը նախ, նույն քթային շնչառությունը նախ պետք է վերականգնել եւ տվյալ դեպքում անպայման լինում է բերանի վերևի ծնոտի նեղացում եւ քիմքի ներհրում, որի հետևանքով ավելի է փոքրանում քթի խոռոչը։ Մի խոսքով անպայման պետք է դիմել օրտոդոնտի։ Անպայման։ Եվ լոր բժշկի։ Որտեվ քթային շնչառության խանգարման պատճառը պետք է վերացնել, հետո նոր ուղղել ատամնաշարերը։ Բրեկետների տեսակներ կան, թե ընդհանուր կան թափանցիկ բրեկետներ, կան մետաղական, կան, որ տեղադրվում են լեզվային ներսի կողմից։ Դա գնային զուտ տարբերություն է, թե ֆունկցիոնալ։ Եվ գնային եւ ֆունկցիոնալ, դա ավելի մանրամասն օրտոդոնտ բժիշկը կարող է ծանոթացնել, դեպքեր կան, որ այդ ամեն ինչն էլ տեղադրվում է ցուցումներով հստակ։ Անդրադառնանք արդեն հարցերին, որոնք մենք ստացել ենք նաև անապպես մեզ գրել են։ Հարց կա այսպիսի, 9-7 տարեկան երեխայի վերևի ատամնաշարում ունի թեք ատամներ։ Ինչպես է հնարավոր դա շտկել, եթե բրեկետ համակարգ, ապա կլինի միայն վերևի ծնոտին դա դնել, թե պարտադիր է եւ վերևի եւ ներքևի, եւ դե արժեքը դուք ասացիք, որ երևի թե օրտոդոնտը, եթե գիտեք, հնչեցրեք, ու տարիքը հարմար է, թե պետք է սպասել մինչև իմաստնության ատամները դուրս գան։ Ուրեմն 7 տարեկանում դեռ բրեկետները շատ վաղ են, բրեկետների մասին խոսել, որովհետև մինչև 13 տարեկանը կամ 12 տարեկանը մշտական ատամների վրա է տեղադրվում բրեկետները։ Մեկ թեք ատամը դեռ նշան չէ, որ երեխան խնդիր կարող է ունենալ, մանավանդ 7 տարեկանում։ Ամեն դեպքում ցանկալի է մի քանի թեք ատամ։ Մի քանի։ Այո։ Ամեն դեպքում, եթե անգամ օրտոդոնտի մոտ է պետք գնալ, այս դեպքում բրեկետներ հաստատ չի դրվելու, կարող է դրվել ապարատային բուժում կարող է արվել ուղղելու համար, եթե կա դիմածնոտային խնդիր։ Միայն թեքության համար կարծում եմ, որ ապարատ դեռ չեն անի։ Իսկ ինչ վերաբերում է բրեկետներին, այո, բրեկետները եթե տեղադրվում է հիմնականում եւ վերև եւ ներքև տեղադրվում է, որտեղ խնդիրը միայն մի ծնոտին չի վերաբերվում հիմնականում հազվադեպ է լինում։ Ռենտգենի վերաբերյալ հարց ունեք, թե ինչ տարիքից կարելի է ռենտգեն անել, որ դեպքում է դա անհրաժեշտ անել եւ հղիներին կարելի է արձակատամները ռենտգեն անել, թե ոչ։ Տարիքային սահմանափակում ռենտգենը չունի, այն ռենտգեն ապարատները, որոնք այժմ օգտագործում են շատ ժամանակակից են եւ շատ անվնաս են իհարկե, բոլոր կանխարգելիչ միջոցառումները արվում են, որպեսզի դա քիչ վնասակար ազդեցություն ունենա պացիենտների վրա։
Եթե բուժում է կատարվում եւ ցուցված է ռենտգեն հետազոտություն, տարիքային սահմանափակում չկա, դա արվում է։ Այլ հարց է հղիների հետ կապված, որ մինչև 22 շաբաթականը առհասարակ խորհուրդ չի տրվում ինչ որ միջամտություն կատարել, եթե դա ցավ չի իհարկե, ինչպես նաև ռենտգեն հետազոտություն կատարել։ Ձգտում ենք խուսափել ինչքան հնարավոր է, այսինքն կարող ենք ցավը մեղմել, հանել ու հետաձգել բուժումը մինչև որ ծննդաբերի, բայց 22 ամսականից մինչև 22 շաբաթականից հետո կարող ենք ինչ-որ բուժումներ անել հղիների մոտ։ Անեստետիկներ, ցավազրկողներ, որքանով են անվտանգ երեխաների եւ նույնպես հղի կնոջ համար։ Կան բավականին անվտանգ անեստետիկներ, որոնք կիրառվում են եւ երեխաների եւ հղիների եւ գումարած, այստեղ շատ կարեւոր է որպեսզի անեստետիկը լինի որակյալ եւ անվտանգ եւ գումարած որպեսզի գերդոզավորում չկատարվի անեստեզիա։ Անդրադառնանք այն հարցին, ամենահաճախ տրվող հարցին, որը շատ են ծնողները տալիս, թե ինչու է երեխայի բերանից տհաճ հոտ գալիս։ Տհաճ հոտի պատճառները մի քանիսը կարող են լինել։ Առաջինը պետք է բացառել փչացած կամ թարախակալված ատամների առկայությունը բերանի խոռոչում։ Պետք է բուժել բոլոր փչացած ատամները։ Կարող է տհաճ հոտը գալ կոկորդից։ Տվյալ դեպքում ցանկալի է լոր բժշկի կոնսուլտացիա, ինչպես նաև եթե հիմնականում այդ հոտը լինում է միայն առավոտյան ժամերին, երբ որ երեխան դեռ սոված է, դա կարող է լինել նաև ստամոքսաղեքային տրակտից, ստամոքսից կոնկրետ։ Այդ պատճառով պետք է ծնողը ուշադիր լինի հասկանալու, թե երբ է այդ հոտը։ Եթե դա մշտական հոտ է, հնարավոր է, որ դա լինի բերանի խոռոչից հենց կամ լեզվից կարող է լինել, երբեմն ծնողները բերանի խոռոչի հիգիենայի ժամանակ մոռացանք նշել, որ անպայման պետք է մաքրել նաև լեզուն։ Հատուկ խոզանակներ կան, հատուկ գործիքներ կան լեզուն մաքրելու, որտեղ լեզվի հիմքի մոտ մեծ քանակությամբ միկրոբներ կարող են նստել ու առաջացնում են լեզվի վրա լավ փառ, որը կարող է լավ հոտավետ լինել եւ հետևանքը կարող է լինել բերանի խոռոչից հոտ։ Հիմնական պատճառը փառն է։ Կարող է լինի բերանի խոռոչի հիվանդությունները, կարող է լինել լեզվի վրայի փառը, կարող է լինել նշիկների լակունաներում մնացած սննդի մնացորդները կամ ստամոքսի խնդիր։ Իսկ ինչպես բարձեն կոնկրետ տվյալ դեպքում որն է, պետք է դիմել պետք է հերթով բացառել բոլոր դեպքերը։ Այսինքն դիմել մանկաբույժին, հետո բացառել հասկանալ որն է։ Բարի։ Հարևան ատամները եթե հիվանդ են, կարող են դրանք ճառագայթել մյուս ատամների վրա եւ ականջի վրա։ Այո, կարող են։ Ցավ առաջացնեն այլ։ Այո, կարող են ճառագայթել, հիմնականում կարիեսի բարդությունների, պուլպիտների եւ պիրադանտիտների ժամանակ երեխաները կոնկրետ ատամ չեն նշում, կարող են ցույց տալ կողմը իհարկե։ Բացի այդ, ցավը ինքը կարող է լինել ճառագայթող դեպի ականջ, դեպի քունք եւ հնարավորինս բուժել ատամը։ Անպայման պետք է դիմել բժշկի եւ որպեսզի բժիշկը հասկանա, թե կոնկրետ որ ատամն է ցավում, որտեղ երբեմն ծնողները իրենք ցույց են տալիս ներքև, բայց խոռոչը վերևն է լինում եւ այլն։ Իսկ օգնում են ողողումները թարախային process-ի բուժման ժամանակ։ Այո, անպայման։ Տարբեր բժիշկներ նշանակում են տարբեր ողողումներ, ես ճիշտ ասած սիրում եմ սոդայաջուրը եւ կարող են ավելացնել մի քանի կաթիլ յոդ, քանի որ սոդան ինքը հիմք է, իսկ թարախային process-ները միշտ թթվային միջավայր են ստեղծում, որպեսզի այդ թթվային միջավայրը եւ թարախային process-ը չեզոքացնենք եւ ստեղծենք միջավայր այդ միկրոբները չբազմանալու համար։ Մենք հարց ունենք, որ երեխայի մոտ բավականին տարածք կա ատամների միջև եւ հարցում են հիմնական ատամների դեպքում էլ դա կպահպանվի, թե դա ատամների առանձնատկություն։ Տեսեք, եթե ծգթելուց հետո տարածքներ չեն եղել եւ տարածքները հետո են առաջացել, դա նորմալ է, քանի որ 4-5 տարեկանում, երբ որ ատամնաշարը պատրաստվում է մշտական ատամների ծգթմանը, նորմալին պետք է լինեն ատամների մեջ ճեղքերի առաջացում, այսինքն դա նշանակում է, որ երեխայի ծնոտը աճում է
եւ տեղ է բացում մշտական ավելի խոշոր ատամների ցկտման համար։ Բայց եթե դա գենետիկա է, ասենք ծնողներից մեկի մոտ կան ճեղքեր եւ երեխայի ատամները նույնպես իրարից հեռու են եկել, դա պարտադիր չէ, որ մշտականներն էլ պետք է այդպես կան։ Երբեմն հիմնականում այդ կոչվում են դիաստեմաներ կամ տրեմաներ, դրանք գենետիկ են լինում, այսինքն ծնողներից մեկից են ժառանգում երեխաները դա։ Լավ, իսկ շատ ծնողներ երեխայի ատամները պահում են, կարծելով, որ կարող է մի օր գալ, որ դա պետք գա, որովհետև վերջերս կան ինչ-որ որպես հենակետային ատամներ են օգտագործում, իմաստունի դա ընդհանրապես։ Կարծում եմ ոչ, հեռացված ատամը արդեն հյուսվածքը մահացած է եւ հետագայում հաստատ ձեր երեխային այդ ատամը պետք չի գա, եթե որպես հիշատակ եք ուզում պահեք, դա խնդիր չէ, բայց հաստատ պետք չի գա ձեզ դա։ Շատ շնորհակալություն Ժշկուհի, ինձ թվում է շատ բազմաբովանդակ բոլոր կողմերից փոխեցինք տարբեր հարցեր քննարկենք։ Հիշեցնեմ, որ դուք MyKids-ի հետ եք, մեզ մոտ այսօր MyKids-ի հարցերը մասնագետին հաղորդաշարի մենք ենք հյուրընկալում Նարա Անդրեասյանին, ատամնաբույժ, որը մեզ շատ մանրամասն եւ հստակ պատասխաններ տվեց բազմաթիվ հարցերի։ Եթե կլինեն հարցեր, կարող եք գրել մեկնաբանությունում, կարծում եմ մենք հետո գրավոր նաեւ կպատասխանենք։ Իսկ այսօր այսքանը, շնորհակալություն մեզ հետևելու համար, ցտեսություն։ Շնորհակալություն, ցտեսություն։